Պարանդարում կայացավ The Beautified Project խմբի համերգը, որի ներկային երիտասարդներ ոչ միայն Վանաձորից, այլ նաև հարակից համայնքներից, ինչպես նաև մայրաքաղաքից։ Ինչպես կատարումներով հանդես եկան Նեյմարը, Լուսնեի Լսը, The Clocker-ը և իհարկե վանաձորցիների ամենասիրելի խմբերից մեկը Լավելին, որն էլ ազդարարեց համերգի սկիզբը։ Համերգը Վանաձորում իրականացվում է Եվրոպայի օրեր ծրագրի շրջանակներում, այստեղ The Beautified Project-ը նախատեսում է նաև նկարանել ֆիլմ «Սիրո քաղաքի» Վանաձորի մասին։ Մինչ Վանաձորում համերգ ունենալը, The Beautified Project-ը արդեն ավանդական դարձած համերգն ունեցավ Աղթալայում խորովածի փառատոնին, իսկ ահա Վանաձորում մինչ ամենասպասված հյուրերը երգեին, հանդես եկան մյուս խմբերը։ Եվրոպայի օրերի շրջանակում արձակացվում համայնքների մշակութային զարգացման նաև շրջանակում ռոք փառատոնը, որ հիմնականում, ինչպես կազմակերպիչը նշեց, ներառված են Վանաձորյան ռոք խմբեր, ու շատ ողջունելի միջոցառում է, կարծում եմ շարունակական կլինի։ Ես անձամբ ռոք լսող չեմ, բայց այս ինչ կատարվում է այստեղ, վերջն է։ Շատ ուրախ ենք այս նախաձեռնության համար, The Beautiful Project, Լավելի այն խմբերի համար, ովքեր եկան Վանաձոր և մեզ այսպիսի լավ ժամանակ պարգևեցին, ու շատ լավ է, երբ որ երիտասարդությունը համախմբված է և նման միջոցառումների կարիք ունի։ Եվ այսպես օրվա ամենասպասված կատարումները, The Beautified Project-ը ելույթը սկսում է շնորհակալություն հայտնելով ներկաներին այս սուր եղանակին ներկա գտնվելու համար, որից հետո էլ սկսում են միասին երգել Կիլիկիա երգը։ Կարևորը նաև որ լինի առիթ, լինի միջոց, որպեսզի վանաձորցիները հավաքվեն եւ ունենան բարձր տրամադրություն։ Մենք այսօր այստեղ բոլորս ներկա ենք եւ շատ բարձր տրամադրությամբ։ Քաղաքակրթությունների երկխոսության շրջանակներում գտնվում ենք այստեղ եւ հաճելի երաշխություն ենք ընդունում։ Հաճելի է, որ Վանաձոր քաղաքում այսպիսի միջոցառումներ են կազմակերպում։ Ինչպես դուք եք տեսնում, երիտասարդները ակտիվ մասնակցությունը իրենց ցուցաբերում են։ Ունենք շատ բարձր տրամադրություն, միշտ այսպես։ Շնորհակալ ենք շատ։ Շատ լավ համերգը ընթանում, հաճելի է, որ լավ երաշխություն է հնչում մեր քաղաքում, ավելի որակյալ։ Որտեղ լավ երաշխություն, այնտեղ բազում վանաձորցիներ, պատանի, երիտասարդ թեմեց բոլորը եկել էին ունկնդրելու աչքահերչակ խմբի կատարումները, լուսանկարվելու նրանց հետ և ինչ խոսք, մի տա ուրախանալու։ Շնորհակալության խոսքեր Վանաձորին ու Վանաձորցիներին, The Beautiful Project-ի հաջորդ համերգը տեղի կունենա Նիդերլանդներում հոկտեմբերի 1-ին։ Պաշամատինյան, Արենավայքյան, Համլետ Պապանյան, մոլորակ։